Որը այն ժամանակ, որ մեր դիրքերը տարբեր տեղերում էր գտնվում, բայց մի տեղից մյուսը բոլորս իրար հետ էինք։ Այսօր ես իրավունք ունեմ ասելու զինակից ընկերներ, որովհետև ու առանց գլուխս կախելու, առանց ամաչելու, որովհետև բոլորի թեթել երևի մի կտոր հաց կտրած կլնեմ, մի բաժակ գինի խմած կլնեմ և մեր տղեկից առանձին ոչ մի անգամ ոչ դավաճանել եմ, ոչ էլ, բայց այսօր իմ ընտանիքը ինձ հարց է տալի. Ֆելիքս, դու լինելով էստոնացի, գնացիր, կռվեցիր, ինչի հասար դու, ես իմ իրավունքը չեմ խոսում, նայեք, դուք ավելի շատ եք հայերով, ես մի հատ էստոնացի եմ ընդամենը, ես խոսում եմ ոչ թե իմ կաշվի համար, բոլորի համար, թող պետությունը, պետական ստրուկտուրայի ղեկավարները, մեծերը, մեր մեծերը, լսեն ինձ, որպես օտարազգի աչքա, ականջա և բերանա, խոսում եմ, ասում եմ, թող լսեն, որ օտար ազգին ավելի տեսանելի է, այն ինչ կատարվում է, ես 20 տարուց ավելի է, և զոհված ընտանիքի ինչքան հնարավորություն եմ օգնում եմ, դրել եմ հուշաքարեր Մասիվի տարածքում, իմ արվեստը ծառայեցնում եմ ժողովրդին, ինչքան կարողանում եմ, անում եմ, իմ հաշվին, իմ փողերով, իմ հնարավորություններով, առանց մեկի դեմ գլուխ խոնարելու, առանց բանի, բայց այդ չի նշանակում, որ պետությունը պիտի անտեսի այդ բոլորը, ես ունեմ զոհված ընկերներ շատ, ունեմ ընտանիքներ, որոնց պարտական եմ օգնեմ, ունեմ փրկած մի հատ հայ տղի կյանք, որի համար ես միշտ պարտանում եմ, այս բոլոր մեդալները իմ համար սուրբ են, բայց այդ տղի կյանքը ավելի սուրբ է իմ համար, որովհետև մի մարդու կյանք փրկելը կռվի դաշտից, այսօր դա մեծ քիչ բան չի, հասկացեք, ինչքան եռաբլուրը լցվեց մեր տղերքի արյունով, Ղարաբաղի հողը լցված է մեր տղերքի արյունով, ես ասում եմ մեր, ես ինձ ձեզանից չեմ, ոնց ասել է սևակը, ես չեմ անջատում ինձ ձեզանից, ձեր բոլորի ցավը նաև իմ ընտանիքի ցավն է, իմ ցավն է, ես հարգում եմ մեր կոնստիտուցիան, հարգում եմ մեր ղեկավարությունը, բայց թող լսեն, զինվորին չի կարելի նեղացնել, զինվորը այսօրվա զինվորը, երեկվա զինվորը այսօր դեռ շարքի մեջ է, վաղը միսօր ունենք մենք հակառակորդ, որը քնաշի, մենք չպիտի քնենք էշի ականջում, մենք պիտի պատրաստ լինենք այդ բոլորին, բայց թող մեզ հարգեն, մի քիչ գոնե, ինչքան կարող են, չենք ասում մեզ թագավորական կյանք պարգևեն, բայց այն գոնե ամենամինիմալը թող հասցնեն, 20 տարուց ավելի է իմ ընտանիքը, ոչ մի բանով ես չեմ դիմել պետական ստրուկտուրաներին օգնության, համարում եմ իմ արժանապատվությունից ցածր, բայց թող պետությունը գնահատի այն բանը, որ մենք մի հատ քոսոտ կյանք ունենալով ներդրել ենք այս երկրի պայքարին։